Արգելի գործընկերներ, ըստ էության այս օրինագիծը պարզ է, օրինագծի մասին չեմ ասի, սակայն օրինագիծը բացահայտեց մի շատ կարևոր մի նյուանս, որի մասին համոզված եմ դուք եք ստացել ահազանգեր, ես էլ եմ ստացել ահազանգեր, խոսքը գնում է այն փաստաթղթերի մասին, որոնք այս արտակարգ դրության իրավիճակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն չունեն երկարացնել, սկսած անձնագրերից, վերջացրած տարատեսակ տեղեկանքներից, որոնք ստանում են տարբեր գերատեսչություններից, այլ ճիշտ արդեն իսկ ստացել են, իսկ այդ փաստաթղթերի ժամկետները արդեն լրանում են։ Հանձինս կա տեղեկություն, որ թե արտասահմանում, թե Հայաստանում բազմաթիվ մարդիկ արդեն այդ խնդիրներին են առնչվում։ Ես ուսումնասիրել եմ հարցը ինքը ունի մի քանի լուծման տարբերակ, դե ամենակարճ տարբերակը հատուկ որոշումների իշխանության կողմից, հատուկ որոշումների ցանկն է։ Մի խոսքով, ասածս նաև, որ պետք է անպայման նաև ինչ-որ մի մեխանիզմ գտնենք, որ անպայման այն փաստաթղթերը եւ այն տեղեկանքները, որոնց ժամկետը արտակարգ դրության ժամանակ լրանում է, իրենք եւս երկարաձգվեն, նամանավանդ որ կան նաև տեղեկանքներ, որոնք մարդիկ գումարով էին ստանում, ի նկատի ունեմ պետական վճարումներ էին անում եւ հիմա օբյեկտիվ պատճառներով չեն կարողանում այս կամ այն գերատեսչություն ներկայացնել։ Շնորհակալություն։